Հարցս որոնքին առաջով որ ես ուզում եի բարձրացնել, դա մասնագետների խնդիրն է։ Մենք ունենք արագ տեմպերով զարգացող ջերմատրային տնտեսություններ։ Այստեղ մի քիչ դուք կարծիք կա, որ այստեղ միայն ագրոնոմների խնդիր ունեն։ Ունենք ագրոնոմների խնդիր, բայց այս ջերմատրային տնտեսությունների պետք են ագրոնոմներ, բույսերի պաշտպաններ, կլիմայի կառավարման ինժիներներ եւ ինժիներներ տեխնոլոգիական հարցերի։ Այս առումով մեր ուսումնական հաստատությունները շատ-շատ հետ են, հստակ կարող եմ ասել, փորձեր արվում են գյուղատնտեսության ակադեմիայում, անցած տարվանից 8 ամսյա մի դասընթաց կա, որտեղ նաև արտասահմանից մասնագետներ են հրավիրում, բայց այդ առումով մենք մեծ խնդիր ունենք ու օրեկան աճում ենք, մենք ստիպված ենք 5-10,000 եվրո ամսական աշխատավարձով եվրոպացի փորձագետներ բերել, բայց իրանց կեցության ծախսերը, ամիս 2 անգամ էլ պետք է գնամեր եթեքին տեսնեն կամ այս վիճակով մենք ստիպված ենք իրանց հետ աշխատել։ Ճիշտ է, համալսարանում բաժին բացել է, ես անցած տարի փորձել եմ հանդիպեմ 25 տեղից 7-8 հոգի ուսանողներ էին, իրանք չգիտեին ինչ համարել ենք դա եւ ինչ են դառնալու։ Այստեղ մենք մեծ խնդիր ունենք, եթե մենք դպրոցներում ասենք, որ ես կամ բուհերի առաջին կուրսը ուղղորդենք այդ մարդկանց, որ սա լավ մասնագիտությունն է, բարձր բարձրատրվող, ես կարծում եմ միանշանակ կարող են հաջողություններ ունենալ։ Ինչի՞ չէ նաև ինչ-որ ծրագրերով ներգրավել, այսօր առաջին դեպքում Հոլանդիանը, Հոլանդիա մասը ուղարկել ուսանողների, որտեղ իրենք կրթությունը ստանան, օրինակ Վագենենգենի համալսարանում։ Շնորհակալ եմ, իրականում շատ կարևոր հարց եք բարձրացնում, իսկ այստեղ պրոբլեմը իսկապես շատ լուրջային փորքային, որովհետև երբ որ մենք հիմա ուսումնասիրում ենք նույն բուհերի տեղերի սահմանումը, եւ ուզում ենք հասկանանք այդ թիվը, որ այս ֆակուլտետ, այս ֆակուլտետ, ամեն ֆակուլտետը այսքան տեղ, այսքան վճարով է, ոնց է ձևավորվում, չեք կարողանում հասկանալ։ Դա մոտավորապես աշխատչափի տրամաբանությամբ եւ ինչ որ իներցիայով է, եւ դա այսօր կրթության ոլորտի ամենակարևոր խնդիրն է։ Եվ դուք ձեր տեսակետից եք նայում, բայց եկեք հակառակը, մենք առաջարկում ենք ուսանողների մասնագիտություն մոդայիկ իներցիայով, ինքը ավարտվում է դիպլոմը, դեռ շուկայում աշխատանք չկա։ Ու ի՞նչ ենք մենք անում դրանով, մենք դրանով արտակախտ ենք խոս, եթե նույնիսկ լավ կրթություն ենք տալիս իրան, եւ ինքը դիպլոմով դուրս է գալիս, տեսնում է իր համար աշխատանք չկա, մենք իրան ասում ենք, թող գնա այս երկրից, միտեղ քեզ համար նորմալ գործ կճարես։ Եվ մյուս կողմից էլ մեր ոլորտներում իրական տեղի մեջ կան աշխատատեղեր եւ մասնագետների, սկզբից երբ որ ես այս թեմաներով սկսեցի խոսալ, մարդիկ չէին հավատում այդպես։ Չեն հավատում, որ Հայաստանում աշխատատեղ կա, որ Հայաստանում թափուր տեղեր կան, որ Հայաստանում կարելի է ոչ իրավաբանական ավարտելով ու բան ավարտելով կարելի է նորմալ վճարով աշխատանք գտնել։ Հիմա փառք Աստծո դա ոնց որ սկսել է ավելի ու ավելի ընկալվել, որ այո, բազմաթիվ թափուր, այս ընթացքում չի եղել մի դեպք, երբ որ ես տնտեսական շրջանակի հետ հանդիպում տեղի ունենա ու իրանք չբողոքեն բանի աշխատատեղերը համալրելու պրոբլեմից, սկսած ռեստորաններից, խոհարարների համատարած պրոբլեմ, չեն կարող մարդիկ խոհարար գտնել ու բոլոր ոլորտներում, իսկ ձեր վճարը բանը նշած դեպքը ընդհանրապես ես չգիտեմ, ենթադրում եմ, որ թվերը ճշգրիտ ասացիք, թե ինչքան եք վճարում դրսից եկող մասնագետների, բայց եկեք տեսնենք դա ինչ էֆեկտ է, այստեղ դրանից շատ ավելի պակաս դուք կարող եք աշխատող տեսականորեն գտնել, որը համ բանի կյանքը, այդ աշխատողի կյանքը կփոխեր, համ ձեր կյանքը կփոխեր, շատ ավելի մրցունակ կդարձներ ձեր ապրանքով, որտեղ դա վերջինք տարժեքի վրա արտահայտվող ծախսա, չէ՞։ Այնպես որ այդ լրջագույն պրոբլեմա, բայց ուզում եմ ասել, այո, եւ գյուղատնտեսական ակադեմիայի հետ մեր աշխատանքը, կրթության գիտության նախարարության հետ մեր աշխատանքը ամբողջը հիմնված է դրա վրա։ Ու այդտեղ իներցիան այնքան ուժեղ է, ես խոստովան եմ, մենք այս տարի չկարողացանք օրինակ դա անել։ Մենք ասենք, եկեք այնպիսի տեղեր սահմանենք բուհերում, որ ռեալ մենք իմանանք, այս ուսանողը 5 տարի հետո ավարտելու է եւ ինքը մոտավորապես 80%-անոց համանականություն ունի, որ կընդունվի աշխատանքի։ Բայց մենք այս աշխատանքը չկարողացանք անել, որովհետև դրա համար բանը չկա, մոդուլը չկա, որ այդ ինֆորմացիան հավաքագրի եւ տամես ընդհանրապես ծրագրային մակարդակ։
Շնորհակալություն, մի փոքրիկ մենք բարձրացել ենք, պատրաստել այդ ընկերությունները, համոզված եմ, եկել են այն գիտակցության, որ մենք մինչ ինքներս կարող ենք վճարել այդ ուսանողների ուսման բարձերը, պատրաստ ենք, դա շատ կարևոր է մեր համար։ Ես նույնիսկ համայնքում, Կողքի գյուղերում հայտարարել եմ, որ եթե կան այդ ուսման սովորողներ, մենք պատրաստ ենք, ցանկություն ունեցողները մենք վճարենք։ Տվեք մի ուսման բարձեր։ Այդ շատ եկեք սենց անենք կրթության նախարարության հետ պետք է այս թեմայով քննարկում ունենալ, ուղղակի պետք է այնպես անել, որ այդ խնդրով բոլոր հնարավոր շահագրգիռ կազմակերպություններ տեղեկացված լինեն, և եթե այս թեմայով կոնկրետ այլ կազմակերպություններ կան, դուք ունեք ինֆորմացիա, թե կազմակերպենք կրթության նախարարության հետ, իմիկվանից աշխատենք։ Իհարկե հասկանալով, որ միամսում այդ հարցը հաստատ չենք կարողանալու լուծել, դա մի քիչ ավելի ռազմավարական խնդիր է։